Ինչ դիրքորոշում եք, սկզբից եթե սկսենք հիմնականորված ձերբակալության կալանավորման հետ, արդյոք այստեղ հստակ դուք տեսնեք, որ քաղաքական դեպքապատճառը ոչ իրավական է։ Նախ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ այս հարձակումները մի քանի մակարդակով է իրականացվել։ Առաջինը դա ընտրական շրջափուլում էր, երբ որ իրականացվել բավականին ագրեսիվ եւ անթույլատրելի քարոզություն եւ խիստ անձնավորված ձևով։ Երկրորդը դա Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ տեղի ունեցածներ, որը ցերեկով ըստ էության խլվեց ժողովրդի տված քվեն եւ բացարձակ ապօրինությունների ճանապարհով Բարգավաճ Հայաստանին թույլ չտրվեց մուտք գործել խորհրդարան։ Եվ երրորդ մակարդակը հիմա է դրսևորվում, երբ որ մի կողմից քաղաքական հարձակումներ են տեղի ունենում Բարգավաճ Հայաստանի ղեկավարի նկատմամբ եւ զուգահեռ հարթության մեջ նաեւ Հայաստանում շատ ընդգծված ձևով տեղի ունենում նաև սեփականության վերաբաշխում։ Սա իդեպ տեղի ունենում նաև միջազգային հանրության լռության պայմաններում ու սա մի գործընթաց է, որոնք որպես կանոն մշտապես տարբեր միջազգային կազմակերպություններ, կառույցներ, նաև տարբեր դերակատարներ, որոնք իրենց ներկայացնում են որպես ժողովրդավարության ջատագովներ եւ մշտապես հանդես են եկել այդ դիրքերից, հաստատի հայաստանյան այս ընտրական ցիկլում, հետընտրական այդ թվում հետընտրական ժամանակահատվածում չկա որևէ լուրջ հակազդեցություն եւ ըստ էության սրանով նաեւ ցույց է տրվում Հայաստանում տեղի ունեցող քաղաքական գործընթացների նաեւ աշխարհաքաղաքական ֆոնը եւ շահագրգռվածությունը կոնկրետ դերակատարների։ Ես կարծում եմ, որ սա թեև այս բան տեղի ունում Գագիկ Ծառուկյանի դեմ, բայց եւ քաղաքական առումով եւ նաեւ տնտեսական առումով սա շատ բավականին լուրջ ազդակ է նաեւ ներսի դրսի բոլոր այն ներդրողների համար, որոնք Հայաստանում կամ ունեն ներդրումներ, կամ պատրաստվում են որևէ փուլում անել, որովհետեւ բոլորի համար ակնհայտ է, որ կարող է լինել ցանկացած իրավիճակ, երբ որ անկախ իրավիճակից իշխանությունը եթե այդ բան լինի նպատակարար, ապա ցանկացած մարդու ներսի կամ դրսի ներդրողի ունեցվածք կամ կարողություն կարող է պարզապես կամ խլվել կամ խոչընդոտվել դրանց գործունեությունը։ Քաղաքական առումով սա նաև որոշակի ազդակ է հանրության առայն, որ մեր երկրում այլակարգությունը ընդհանուր միջև անազատության կարող է դասվել եւ այս պարագայում բնականաբար իշխանությունը իր համար որոշակի խաղի դաշտ է ձևավորում առաջիկա տարիների քաղաքական գործունեության մասով։ Նախընտրական քարոզարշավի ժամանակ ինչպես Նիկոլ Փաշինյանը ինչ հայտարարություն կատարեց եւ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի եւ Սամվել Կարապետյանի եւ Գագիկ Ծառուկյանի վերաբերյալ սա կարող ենք դիտարկել, որ այդ գործողությունների նախերգանքն է եւ հասնելու է ինչպես Ռոբերտ Քոչարյանին, այնպես Սերժ Սարգսյանին եւ Սամվել Կարապետյանին, որ կարող ենք ասել ակտիվացնել։ Տարբեր փուլերում մենք ականատես ենք եղել այնպիսի գործընթացի, երբ որ քաղաքական տարբեր ամբիոններից, խորհրդանից կամ խորհրդանից դուրս հայտարարվել է կոնկրետ քաղաքական թիրախի մասին, իրավապահ համակարգը հրապարակային հանձնարարություն է ստացել քաղաքական իշխանությունից եւ անցել է առաջ։ Նաեւ սրանով պայմանավորված է դուք քվարկեցիք մարդկանց, որոնք տարբեր քրեական գործերով անցնում են։ Սամվել Կարապետյանը այս պահին նաեւ սահմանափակումներով տնային կալանքի ռեժիմում է։ Սերժ Սարգսյանի նկատմամբ անընդհատ քրեական գործեր են հարուցվում, Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ քաղաքական հետապնդումները շարունակվում են, այսինքն այն ինչ որ դուք ասում եք, դրանք այդ process-ներ են, որոնք ոչ միայն դրանց անոնսը արվել է, ոչ միայն իրավապահ դատաիրավական համակարգին այդ քաղաքական հանձնարարությունը իջեցվել են, այլ process-ները գնում են։ Դե դրանք ինչ դրսևորումներ կստանան, ինչ սրություններ կստանան, կալանավորումները ինչպիսի շարք կունենան, դա արդեն երևի կախված է թե իշխանությունը որ պահին, որ իրավիճակում, որ առաջնահերթ կամարի։ Այս պահին խնդիրը երկու մասով է արտահայտված եղել։ Մի կողմից ամեն ինչ անելու, որպեսզի Բարգավաճ Հայաստանը մուտք չգործի խորհրդարան եւ ըստ այդմ խորհրդանի ներսում իրերի դասավորությունը չփոխի, եւ երկրորդը ցույց տալ, որ ցանկացած ուժ, որը կփորձի խնդիր ստեղծել իշխանության համար, նա այս տեսանկյունից շակերտավոր առումով կպաշտվի։ Անկախ նրանից թե այդ մարդը ով է, ինչ վաստակ ունի կամ ինչպիսի գործունեություն է ծավալում։
ընդդիմությունը իշխանության համար ինչ խնդիր է լուծում եւ արդյոք Նիկոլ Փաշինյանը ուղիղ հայտարարել էր ինչ էր արվում այս իրավիճակը կանխարգելելու համար, որտեվ անընդհատ պայքար է գնում Նիկոլ Փաշինյանի արածները, ասենք հետևանքների դեմ եւ որևէ կանխարգելիչ գործողություն չի արվում։ Կամ եթե գործ է առանձին ճակատներով են դիմադիրները գործողությունները կատարել, ինչը անհրաժեշտության ստացվում։ Ես այդ լիովին համաձայն եմ, որ մեր գլխավոր խնդիրը ընդդիմադիր դաշտում այն է, որ շատ ժամանակ պայքարը գնում է դրա հետևանքների մասով, այլ ոչ թե պատճառների վերացման։ Իհարկե գլխավոր խնդիրը, որը կարող է կանխել մեր երկրում օրինակ զարգացումները, դա պարզապես իշխանափոխության իրականացումն է։ Իշխանափոխության իրականացման գործընթացը այս պահին կարծես թե մտել է մի այնպիսի փուլ հետընտրական ժամանակահատվածում, երբ որ եթե 6 ամիս առաջ որոշակի սպասումներ կար, քաղաքական ուժերը դրան կապում են ավելի շատ ընտրական պրոցեսների հետ, ապա այս պահին հետընտրական ժամանակահատվածում բնականաբար քաղաքական դասավորությունները պետք է փոխվեն, որովհետև ձևավորվել է նոր իրավիճակ, դա այսօրվա խորհրդանում արկա իրերի դասավորությունն է եւ ԿՊ-ի ստացած նոր հնարավորությունները կամ վերարտադրման հնարավորությունները եւ բնականաբար նույն ձևով, նույն տեմպով շարժվելու իրավունք եւ հնարավորություն ընդդիմությունը պարզապես չունի։ Պետք է այս պահին լիովին գիտակցել իրավիճակի ողջ լրջությունը, հասկանալ թե ինչպես է շարժվելու, հասկանալ թե որ հարթակներում որտեղ եւ ինչ կարող է իրականացնել եւ շարժվել այլ ուղղությամբ։ Եթե այդ քայլերը չիրականացվեն, բնականաբար այս տիպի միջադեպերը կշարունակեն, մարդիկ կշարունակեն մնալ անազատության մեջ, իսկ մեր երկրում էլ կունենանք այն իրավիճակ, ինչ որ եղել է։ Մի իշխանություն, որը բացառապես ծառայում է այլոց շահերին։ Ինչ պայքար չկա, եթե քաղաքական հետապնդումները, եթե ապօրինի անազատության մեջ են գտնվում, ինչու քաղաքական շարժում ակտիվություն չի։ Գիտեք, մեկ բան շատ հստակ կարող եմ ասել, համարել, որ միայն խորհրդանով կամ խորհրդանի միջոցով կարելի է խնդիրները լուծել, իշխանափոխության կամ իշխանության համար իրական դիմադրություն ստեղծելու առումով բնականաբար այդպես չէ, այսինքն երկու ուղղություն էլ եւ փողոց եւ խորհրդարանը ոչ միայն պետք է արդյունավետ գործեն, այլ դրանք պետք է իրենց քայլերում լինեն ներդաշնակեցված, անկախ այն հանգամանքից, որ քաղաքական տարբեր ուժեր երեք, հիմա կամ վաղը ունենալու են տարբեր հարցերի շուրջ տարբեր մոտեցումներ, բայց կարծում եմ կան գլխավոր ռազմավարական ուղղություններ, որոնց մասով շահերը պետք է որ իրական դիմադրի ուժերի համընկնի եւ դա հնարավորություն ստեղծի այս եւ մնացած բոլոր հարցերում հանդես գալ մեկ ընդհանուր դիրքերից։ Ինչ եք անելու, այսինքն այսպես դուք եք գալու հետևանքների դեմ պայքարելու թե որպես արտախորհրդարանական ուժ նաև ձեր օրակարգն եք ունենալու, որտեղ հիմա կարծես թե ավելի ազատ եք նաև փողոցային պայքարի համար։ Չեմ կարծում, թե խորհրդարանական գործունեությունը մեր կամ որևէ այլ ուժի համար որևէ սահմանափակում է ստեղծում խորհրդանից դուրս ազատորեն գործելու առումով, հատկապես որ 21-ից 26 ժամանակահատվածում բոլոր փողոցային ակտիվ շարժումներում հանրապետականը եղել է առաջին շարքերում։ Բայց այդտեղ գլխավոր հարցը հետևյալն է, անկախ նրանից թե ուժերը խորհրդանում ներկայացված են, թե ներկայացված չեն, ինչպիսի ընդհանուր օրակարգով են գործելու, որովհետև առանձին բոլորի ընդհանուր ռետորաբանությունը, խոսքը, բառապաշարը որոշակի փոփոխությունները ընդհանուր առմամբ նույնն է եւ կարծես թե պայքարը նույն թիրախի ուղղությամբ է, բայց միասնական առումով միջոցառումների, տարբեր կազմակերպած նախաձեռնությունների իրականացման առումով մենք ստեղ ունենք իհարկե լրջագույն խնդիրներ եւ դա է պատճառը, որ 20 թվականից հետո ունեցան 21, ունեցան 26 եւ հիմա էլ հետընտրական զարգացումների համատեքստում ավելի շատ խոսվում է քաղաքբանտարկյալների, նոր ձերբակալվածների, այլ ոչ թե մեր այն իրական խնդրի մասին, որի ուղղությամբ պարզապես աշխատել ենք այս
Գագիկ Ծառուկյանին առնչվող այս բարությունը ուղիղ ասում են նաև քաղաքացիների վրա։ Նա երեկ Orange Mall-ում բողոքի ակցիա իրականացնողներն ասում են, ինչով ենք մեղավորում մեր քաղաքական հայացքների համար, եթե հավասարապես հարկատու ենք պետությանը։ Եվ նրանցից ոմանք այլևս գործելու հնարավորություն չունեին։ Այս հարցն էին բարձրացնում եւ հիշատակում են, որ հենց իրենց վճարած հարկերի շնորհիվ է դպրոց կառուցվում, կենսաթոշակ բարձրացում։ Ես կխնդրեմ դեր արձագանքը այս քաղաքացիների հարցին։ Գիտեք, մարդը ընդհանրապես մարդկային կապիտալ այս իշխանության համար որևէ արժեք չուներ։ Իր համար կան դրված նպատակներ, իսկ այդ նպատակի համար ամենաանթույլատրելի, ամենաանբարոյական, ոչ օրինական միջոցները այստեղ կիրառվում է եւ իշխանության համար ընդհանրապես հետաքրքիր չէ թե մեկը աշխատում է, չի աշխատում, իր ընտանիք գումար տանում է, թե չի տանում։ Այս իշխանության պարագայում այդ մարդկային գործուն այստեղ ընդհանրապես հաշվի առնելու անհրաժեշտություն չկա, որտեղ այս 8 տարիները ցույց են տվել, որ իր համար կա մեկ նպատակ, դա իշխանությունը հնարավորինս երկար պահելն է եւ դրան հասնելու ճանապարհին բոլոր քայլերը ձեռնարկվում են։